Ցմահ ազատազրկման դատապարտված Ստեփան Գրիգորյանը տարիներ շարունակ պայքարում էր պայմանական վաղաժամկետ ազատման իր իրավունքից օգտվելու համար։ Իրեն մեղավոր էր ճանաչում։ Հիշեցնեմ, որ 1997 թվականի դեկտեմբերի 25-ին Գերագույն դատարանի որոշմամբ նա մեղադրվել է սպանության գործով որպես մասնակից եւ դատապարտվել մահապատժի։ 2003 թվականին նախագահի ներման հրամանագրով մահապատիժը փոխվել է ցմահ ազատազրկմամբ։ Հարկ է նշել, որ դեռևս 2015 թվականի մայիսի 14-ից Ստեփան Գրիգորյանն ունեցել է պայմանական ազատվելու իրավունք, այսինքն լրացել է ցմահ դատապարտյալի պատժի կրման 20 տարին, այդուհանդերձ պայմանական վաղաժամկետ ազատման հարցում մի քանի անգամ մերժում է ստացել, թեև պետք է նշել, որ 20 տարվա շեմը հատած եւս 30 մահապատժի եւ ցմահ ազատազրկման դատապարտվածների դիմումներ են մերժվել այս ողջ ընթացքում։ Ստեփան Գրիգորյանի անցած պայքարի ուղին փաստերի լեզվով ներկայացնում է իր փաստաբանը։ Ցմահ դատապարտված Ստեփան Գրիգորյանին ազատ արձակելու վերաբերյալ դատական որոշումը տարիների աշխատանք է։ Մեծ հետ զրույցում նման տեսակետ է հայտնում վերջինիս պաշտպանությունն իրականացնող փաստաբան Ռոբերտ Ռևազյանը։ Փաստաբանն ով սույն գործով սկսել է զբաղվել դեռ տարիներ առաջ, նկատում է, որ նախկինում պայմանական վաղաժամկետ արձակելու վերաբերյալ միջնորդությունները դատարանի կողմից տարիներ շարունակ մերժվել են տարբեր պատճառաբանություններով։ Նախկինում եթե դատարանը հաշվի էր առնում Գրիգորյանի վարքագիծն, ապա այս անգամ այդպիսի խնդիր չկար։ Վերջին տարիներին Գրիգորյանն աչքի ընկել պատշաճ վարքագծով։ Այս անգամ դատարանը բավարարեց միջնորդությունը, պատճառը նա էր, որ ինքը դրսևորել էր դրական վարքագիծ եւ պրոբացիա ծառայությունը եւ քրեական ծառայությունը երկուսն էլ դրական եսակայությամբ զեկույցներ էին ներկայացել։ Այնտեղ նաեւ մի խումբ անձինք էին երաշխավորել իր վարքագիծը պատգամավորներ, հասարակական գործիչներ, նաև լրագրող հոգեբան, այդ ու նաև իր վարքագիծը դրսևորած քրեական հիմնարկներում այդ ամբողջը իր համակցության մեջ նպաստեցին նրան, որ դատարանը նման որոշում կայացրեց։ Շուրջ 24 տարիների ընթացքում Գրիգորյանի նկատմամբ կիրառվել է 2 տուժ, ինչը դատարանի համար դարձել էր մերժման հիմք։ Փաստաբանի խոսքով նման չափորոշիչն իրականում իրավաչափ չէ եւ չի ենթադրում, որ Գրիգորյանը նախկինում չի զղջացել իր կողմից կատարված արարքի համար։ Պատշաճ չէր, 2 տուժ ունենալը կապել 20 քանի տարի ազատազրկման դատապարտված անձի հետ, դա ողջամիտ հիմնավորում չի եղել։ Բայց ամեն դեպքում այս անգամ հիմքեր ավելի մեծ էին եւ երաշխավորագրերի առումով եւ այդ զեկույցների առումով, որ ներկայացել էին դրական զեկույցները։ Խոսքը գնում է 2 տուժերի մասին, բջջային հեռախոսների համար, 2 անգամ բջջային հեռախոսների համար է եղել, բայց այն էլ վերջին 11 թվականին է եղել, ու մի քիչ դատարանի այդ պատճառաբանությունը, որ քանի որ 2 տուժ ունի չենք ազատում, դա չի տեղավորվում ողջամիտ տրամաբանության մեջ, դա հիմնավոր չի, պարզապես դա պատրվակ էր, այլ բան չկար, որը դատարանը կարող էր դնել մերժման հիմքում, ուրիշ ոչ մի հանգամանք չկա։ Ի վրա ռեցիդիվ էին սկզբից նաև նշել, որ ունի նաև ռեցիդիվ, բայց պարզապես ռեցիդիվ չունի։ Ստիպված իրենք հրաժարվեցին ռեցիդիվից, մնաց այդ 2 տուժը։ Այսինքն սա ոչ թե հենց օբյեկտիվ պատճառաբանություն էր, որը հիմք էր, այլ չէր կարող դատարանը ազատ արձակել, ինչ-որ բան պետք է նշել։ Արդեն մի քանի օր է ինչ Գրիգորյանն ազատ է արձակվել։ Ստեփան Գրիգորյանը դեռ 10 տարի գտնվելու է վերահսկողության ներքո։ Պետք է համագործակցի պրոբացիայի ծառայության հետ, դրսևորի պատշաճ, վարքագիծ եւ զերծ մնա նոր իրավախախտումներից։ Դժվար է լինելու, բայց հաղթահարելի։ Ռևազյանի համոզմամբ, որքան էլ դժվար լինի, դրական վարքագիծը պետք է կարողանա Գրիգորյանը պահպանել։ Այս պահին դեռևս չի աշխատում, սակայն այդ ուղղությամբ քայլեր է ձեռնարկում։ Կան նույնիսկ առաջարկներ։ Գործատուներ երաշխավորել են, որ ազատելուց հետո իրենք ընդունեն իրենց մոտ աշխատանքի, կարծում եմ դրա հետ կապված ինքը խնդիր չունենա։ Ստեփան Գրիգորյանը թվով 5-րդ ազատազրկվածն է, 3-րդ ով քաղում է ազատության պտուղները։ Ռևազյանը հատուկ է ընդգծում, դատական պրակտիկայում արդեն որոշակի ինֆորում դրական փոփոխություններ են նկատվում։ Զարգացող երկրներում ցմահ դատապարտյալներին եւս մեկ հնարավորություն տալը նորմալ երևույթ է։ Գալիս է մի պահ, անձը պետք է ազատ արձակվի, ինչքան էլ ծանր արարքա գործել, եթե ինքը լավ վարքագիծ է դրսևորել, ապացուցել է, որ ինքը ուղղված է, որ ինքը արդեն վտանգ չի ներկայացնում եւ այլ, ինքը պետք է մի օր հայտնվի ազատության մեջ։ Բայց Հայաստանում սա նոր է, դեռ ինքը արտարդոց ինչ որ երևույթ է ընկալվում։ Այն, որ հիմա կարծես թե նախկինում եւ քանի անգամ դե ասեցի նույն Ստեփանի գործով արդեն քանի տարի մենք այս որերորդ process-ն ենք անցնում, կարծես ինչ որ մի պատեր մենք այդ պատին էինք հանդիպում, որ չէի կարող
այլևս առաջանցնել, հա, ներքին կարգով ասում են, դե գիտեք, այս գործը չի, որը կարող է սովորական գործ չի, պետք է, չգիտեմ, այս լինի, հա, այդպիսի խնդիրներ կան։ Այն, որ այսօր արդեն դատարանները, որ դուրս են եկել այդ կաշկանդվածությունից, դա շատ դրական եմ դիտում։ Նախկինում եթե դատարանները կաշկանդվում էին նման որոշումներ կայացնելու համար, ապա այսօր այդպիսի խնդիր այլևս չկա։ Վերջապես մենք պետք է հասկանանք, որ իրավական երկրում պետք է իրավունքը գործի, հա, էմոցիան, մյուս հանգամանքը մի կողմ, բայց իրավունքը ինքը պետք է աշխատի, պետք է գործի ու թիվ 1 գործածողը դա հենց նաև երաշխավորը դա հենց դատարանն է, որ ինքը պետք է լինի իր բարձրության վրա, ինքը պետք է իրականացնի արդարադատություն։ Հույսով եմ, որ այս տենդենսը ինքը կպահպանվի։ Միշտ խոսքը չի վերաբերում, որ բոլորին դնեն ազատեն, իհարկե չէ, բայց պետք է տարբերակումը մտցնել, ով դրական է դրսևորել ազատել։ Իդեպ ասեմ, այս դեպքերով երբ արդեն ազատում է լինում, նույն աշխատակիցները ասում են, տեսնելով որ նման մի քանի դեպք կա, դատապարտյալները սկսել են իրենց վարքագիծը ավելի լավացնել, բարձրացնել, ավելի կոնտակտը հետները հեշտ է գնում, ասենք ուղղման գործընթաց ավելի լավ է կազմակերպում, այսինքն իրենց մոտ հույս է առաջացել, իրենք ձգտում են լինել ավելի լավ, ավելի դրական վարքագիծ դրսևորել։ Պետք է շեշտը դնենք անձանց հանցագործությունները կանխարգելելու վրա, ոչ թե ավելի շատ պատժելու, որովհետև այդ անձինք, ովքեր նույնիսկ հայտնվել են այսօր բանտերում, իրենք հանցագործ չեն ծնվել, իրենք դարձել են այդպիսին։ Միգուցե ընտանիքում սխալ դաստիարակության արդյունքն է եղել, միգուցե շրջապատի արդյունքն է եղել, հասարակության անտարբերությունն է եղել, հա, այդ ամենը ինքը նպաստում է նրան, որ անձը մի օր դառնում է այնպիսին, ինչպիսին որ դառնում է, հա, եւ այստեղ նաեւ հասարակությունը ունի իր մեղքի բաժինը։ Եվ այսպես մահապատժի դատապարտված այնուհետև պատիժը ցմահազատազրկման փոխարինված դատապարտյալն այլևս ազատության մեջ է։ Ստեփան Գրիգորյանի հետ կապ կհաստատենք հենց այս պահին։ Պարոն Գրիգորյան, բարև ձեզ։ Նախ շնորհավորում եմ ձեզ, որ արդեն իսկ վայելում եք ազատության բերկրանքը եւ առաջարկում եմ միանգամից խոսել, թե ինչ պայքարի ուղի եք անցել և առհասարակ ինչում եք մեղադրվել և երկար տարիներ գիտեմ, որ պայքարել եք վաղաժամկետ ազատ արձակվելու համար։ Ուրեմն տարիներ առաջ, շատ տարիներ առաջ կատարել եմ հանցագործություններ, բայց ես ուղղակի նախ չէի ուզենա անդրադառնալ գում, հիմա հենց չստացվի, որ մարդիկ հասկանան, որ ես իմ ազատության մեջ այդ խնդիրը բարձրացնում եմ։ Ես միշտ էլ բարձրացրել եմ այդ խնդիրը, որ քննիչի եզրակացությունը եղել է աբսուրդ, դա հասկանալու համար իրավաբանական կրթությունը պետք չի, որ հասկանաք, ընդամենը կարդալով պարզունակ այդ կապակցությամբ բազմաթիվ բողոքներ եմ ուղարկել գլխավոր դատախազություն, ի զարմանս բոլորի ինձ պատասխանել է ինձ մեղադրող դատախազը։ Ես տվյալ պաշտոնյայի դեմ բողոք եմ ներկայացնում, տվյալ պաշտոնյան ինձ պատասխանում է 2 տողով, որ այդ պատասխանները գտնվում են իմ գործերի մեջ, 5-6 պատասխաններ անձամբ իրանից եմ ստացել։ Պարոն Գրիգորյան, ես առաջարկում եմ նախ մի փոքր անդրադառնալ, թե ինչում եք դուք մեղադրվել, որովհետև քաղաքացիները գուցե եւ տեղյակ չեն, թե ինչ է տեղի ունեցել տարիներ առաջ։ Բարի, ուրեմն ընդհանուր առմամբ կատարվածը, ինչի համար ինձ մահապատժ էին դատապարտել, առևանգում է տեղի ունեցել, չկանխամտածված սպանություն, քանի որ այդ փաստերը կան, այդ փաստերից ելնելով արկա փաստերը գտնվում են գործում, դրա համար է ասում, որ փաստաբանը պետք չի հասկանալ։ Մի առևանգում, որից հետո չնախատեսված, չկանխամտածված պատակա ստացվել է սպանություն, ու որի համար էլ ինձ դատապարտեցին մահապատժի։ Հիմա ես չեմ ուզում ասել, որ դատավորը վաստակավոր կաշառակեր էր, դա արդեն բոլորը գիտեն։ Դե հիմա դրա կարծում եմ կարիքը չկա։ Իմ արածի համապատասխան ճիշտ չեն դատապարտել։ Ես այն ժամանակի տարիներին ուրեմն եթե ես չեմ սխալվում 5 հատ արտոնագիր ունեցող փաստաբաններ կային, ես այն ժամանակ դիմեցի պարոն Ալումյանին, փաստաբան։ Ինքը եկավ ինձ մոտ, ուրեմն մենք այդ խնդիրն էինք բարձրացնում, որ դիմենք Վճռաբեկ դատարան,
որ ինձի պատժաչափ շատ են իմ արածի համար, իմ կատարած հանցագործը շատ է պատիժ պատիժ։ Այն ժամանակ էլ 5 հատ ուրեմն արտոնակիր ունեցող տեցեր այդ ժամանակները 5 հատ արտոնակիր ունեցող հաստաբաններ կային, որոնք մենակ իրան կարային դիմեին։ Այդ մեր ցանոթ, այսինքն իր ցանոթ տվյալ հաստաբանը մահացավ, այդ գործընթացը տեղի չունեցավ, որ մենք դիմեինք այդ խնդրով դատարան։ Իսկ դրանից հետո դրանից առաջ այդ իմ բողոքները, որ սխալ են դատել, սխալ պատժաչափ են սահմանել, ոնց որ ինչպես նախորդ բանում ասացի, իմ դա ինձ մեղադրող դատախազը ինքը պատասխանում է։ Երկու բառով դատավճիռ օրինական է հիմնավորը, դատավճիռը օրինական է հիմնավորը։ Լավ, խոսենք մի փոքր ձեր անելիքների մասին։ Ինչ ծրագրեր ունեք։ Ես պետք է դիմեմ օրենքի կոպիտ խախտման այդ մահապատիժը, որ փոխել է ցմա բանտարկության, դա դատական կարգով ինչ է վերջ գնալու է։ Իսկ հետագա քայլերի բանի համար ես որոշել եմ գործառույթությամբ զբաղվել։ Պարոն Գրիգորյան, լավ, ես առաջարկում եմ խոսել մեկ այլ թեմայի մասին ամենավերջում։ Այսքան տարի է անցել ողբերգությունից, արդյոք ապրել եք իրական զղջում։ Ինչ ապրումներ եք ունեցել ազատազրկման ենթարկված այդ տարիների ընթացքում։ Ես մոտորերս պետք է գնամ այդ մահացած կնոջ գերեզմանին ներողություն խնդրեմ, որ ասում իմ մեղքի բաժինը սենց ասեմ, ասած կարելի ասել։ Սեմ ներողություն կներես ոչ մեկ չէր ցանկանում, ոչ մեկ չի մտածել, որ մահ կլինի իրան ներումը հայցել։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ մեզ միանալու համար։ Ինչպես պարզ դարձավ մեր զրույցից և տեսանյութից, անձը երկար տարիներ պայքարել է ոչ թե այն բանի համար, որ իբր ինքն անմեղ է, այլ որ իր նկատմամբ կայացված դատական ակտը համարժեք չէր իր կողմից գործած հանցագործությանը։ Եվ այս իմաստով կարելի է փաստել, որ արդարությունն ինչ-որ չափով վերականգնված է։ Իսկ այս պահին այլ թեմայի մասին։ Ազգությամբ թուրք քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում կեղծ գործարքներ են իրականացրել։ Եթե մի դեպքում դա նրանց հաջողվել է, երկրորդ դեպքում նոտարն ինչ-որ բան կասկածել է և հենց այդտեղից էլ կծիկը բացվել է։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժնում հարուցվել են քրեական գործեր ազգությամբ թուրքերի և Ռուսաստանի Դաշնության քաղաքացի ազգությամբ հայի կողմից կատարված առերևույթ հանցագործությունների դեպքերի առթիվ։ Մասնավորապես պարզվել է, որ վերջիններս Ռուսաստանի Դաշնությունում գործող նոտարի լիազորագրի միջոցով Հայաստանի Հանրապետությունում գործող նոտարին ներկայացրել են Հայաստանի Հանրապետության քաղաքացում պատկանող հողատարածքների վերաբերյալ կեղծ տեղեկություններով փաստաթղթեր և փորձել համապատասխան պայմանավորվածությամբ գործարքներ կնքել։ Թուրքիայի Հանրապետության քաղաքացի հանդիսացող անձը կեղծ փաստաթուղթ օգտագործելով Հայաստանի Հանրապետության քաղաքացուն սեփականության իրավունքով պատկանող հողատարածքը խարդախությամբ հափշտակելու դիտավորությամբ նախնական համաձայնությունը ձեռք բերել ազգությամբ հայ Ռուսաստանի Դաշնության քաղաքացու հետ, որից հետո քննությամբ չպարզված հանգամանքներում նրանք ձեռք են բերել իրավունք վերապահող հողատարածքի վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններով Ռուսաստանի Դաշնության նոտարի հաստատմամբ և ուժողի ստորագրությամբ պաշտոնական կեղծ փաստաթուղթ բերել իրավունք վերապահող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող հողամասի վերաբերյալ գործարքներ կատարել, այդ թվում իր հայեցողությամբ օտարելու վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ պարունակող Ռուսաստանի Դաշնության նոտարի հաստատմամբ նոտարի և տուժողի ստորագրությունները պարունակող լիազորագիր, որը 2019 թվականին ներկայացել են Հայաստանի Հանրապետությունում գործող նոտարին և հիշյալ հողատարածքը օտարելու վերաբերյալ կնքել առողջարքի պայմանագիր։ Թուրքիայի Հանրապետության քաղաքացին այն ներկայացրել է Հայաստանի Հանրապետության կադաստրի պետական կոմիտե և հողատարածքի վերաբերյալ գրանցել իրավունքի վկայական, որպեսզի պայմաններում տուժողին պատճառվել է առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 325-րդ հոդվածի առաջին մասով։ Սույն քրեական գործի նախաքննության ընթացքում կատարված լայնածավալ քննչական գործողությունների արդյունքում պարզվել է առերևույթ կատարված մեկ այլ հանցագործության դեպք։ Պարզվել է, որ Թուրքիայի Հանրապետության մեկ այլ քաղաքացի խարդախությամբ, խաբեության եղանակով Հայաստանի Հանրապետության մեկ այլ քաղաքացու սեփականության իրավունքով պատկանող բնակարանը և դրան ամրացված սկսված հողամասը հափշտակելու դիտավորությամբ կեղծել է իրավունք վերապահող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող
Նշված բնակարանի վերաբերյալ գործարքներ կատարելու, այդ թվում իր հայցողությամբ օտարելու վերաբերյալ կեղծ տեղեկություններ պարունակող Ռուսաստանի Դաշնության նոտարի հաստատմամբ դուժողի եւ նոտարի ստորագրություններ պարունակող լիազորագիր, որը բնակարանը օտարելու վերաբերյալ առողջարքի պայմանագիր կնքելու նպատակով ներկայացել է Հայաստանի Հանրապետությունում գործող նոտարին, սակայն հանցանքն իր կամքից անկախ հանգամանքներում ավարտին չի հասցվել, քանի որ լիազորագրի իսկությունը կասկածելի է թվացել նոտարին եւ վերջինս հրաժարվել է վավերացնել գործարքը։ Սին դեպքով եւս Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժնում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 3478-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով եւ 325-րդ հոդվածի առաջին մասով։ Հիշյալ երկու քրեական գործերը միացվել են մեկ վարույթում։ Քրեական գործով կատարվել են մեծածավալ քննչական գործողություններ, հարցաքննվել են մեծ թվով անձինք, արգրավել եւ զննվել են անշարժ գույքերի նոտարական եւ կադաստրային գործերը, նշանակվել է դատափաստաթղթաբանական, դատաձեռագրաբանական համալիր փորձաքննություն։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ որոշումներ են կայացվել Թուրքիայի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 7-րդ մասի առաջին կետով եւ 325-րդ հոդվածի 2-րդ մասով որպես մեղադեր ներգրավելու մասին, իսկ Թուրքիայի Հանրապետության մյուս քաղաքացուն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 3478-րդ հոդվածի 7-րդ մասի առաջին կետով եւ 325-րդ հոդվածի առաջին մասով որպես մեղադեր ներգրավելու մասին։ Մեղադիալների նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Համաներման կիրառումից հետո Հայաստանում կարծես թե հանցագործությունների աճ է նկատվում։ Հանցագործություններ, որոնք պարզ ու հասարակ են թվում, բայց հիշեցնում 90-ական թվականները։ Տարիներ, որտեղ բացահայտ առևանգվում եւ անհետ կորում էին ավտոմեքենաներ, նույնիսկ օրը ցերեկով։ Քրեակատարողական հիմնարկի կալանավորը խաբեությամբ հափշտակել է իր հորեղբորը պատկանող ավտոմեքենան, որն այդպես էլ գտնել չի հաջողվել։ Սակայն պատճառված վնասը այնուամենայնիվ վերականգնվել է։ 2019 թվականի ապրիլի 15-ին Արմավիրի մարզի բնակիչը ոստիկանության Արմավիրի բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալներից մեկը խաբեությամբ չարաշահելով իր վստահությունը հափշտակել է իրեն պատկանող BMW մակնիշի ավտոմեքենան։ Դեպքի արդի ոստիկանության Արմավիրի բաժնում քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով հարուցվել է քրեական գործ, որը նախաքննություն իրականացնելու համար ուղարկվել է Արմավիրի մարզային քննչական վարչություն։ Ինչպես պարզվել է իրականացված նախաքննությամբ, 2019 թվականի փետրվարի սկզբներին քննությամբ դեռևս չպարզված օրը Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալը, ով հանդիսանում է նաև տուժողի հարազատ եղբոր տղան, ուրիշի գույքը դիտավորությամբ հափշտակելու նպատակով զանգահարել է Արմավիրի մարզում բնակվող իր ազգականին եւ խնդրել, որ նա իրեն պատկանող ավտոմեքենան տրամադրի մտերիմ ընկերոջը իր մոտ տեսակցության գնալու նպատակով։ Զանգահարել է Արմավիրի մարզում բնակվող հորեղբորը եւ վերջինս խնդրել է, որպեսզի նա իրեն պատկանող BMW մակնիշի ավտոմեքենան տրամադրի իր կողմից ուղարկված անձին իր մոտ տեսակցության գնալու նպատակով, խոստանալով ավտոմեքենան անվնաս վիճակում հետ վերադարձնել։ Պայմանավորության համաձայն անծանոթ անձը հաջորդ օրն ավտոմեքենան անվնաս վիճակում հետ է վերադարձրել։ Նախաքննությամբ պարզվել է, որ հիշյալ անծանոթը Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալի խնդրանքով նույն ամսում, նույն պատճառաբանությամբ Արմավիր մարզի բնակչից մեքենան վերցրել է եւս 2 անգամ, սակայն վերջին 3-րդ անգամ ավտոմեքենան վերցնելուց հետո այն այլևս տիրոջը չի վերադարձրել եւ խաբեությամբ հափշտակել է այն։ Քրեական գործի նախաքննության ընթացքում խաբեությամբ հափշտակված BMW 328i մակնիշի 36 AC 773 հաշվառման համարանիշի ավտոմեքենայի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, որը սակայն քրեական գործի նախաքննության ընթացքում չի հայտնաբերվել։ Հարուցված քրեական գործի շրջանակներում հարցաքննվել են մի շարք վկաներ, նշանակվել բազմաթիվ փորձաքննություններ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում տեղեկություններ էին ձեռբերվել այն մասին, որ խաբեությամբ հափշտակված BMW մակնիշի ավտոմեքենան գտնվում է Երևան քաղաքում բնակվող բնակիչներից մեկի սեփական տան բակում։ Նշված հանգամանքը պարզելու նպատակով քրեական գործի նախաքննության ընթացքում խոզարկություն է կատարվել տվյալ բնակարանում, սակայն ինչպես խաբեությամբ հափշտակված ավտոմեքենան, այնպես էլ այդ ավտոմեքենայի որևէ դետալներ չի հայտնաբերվել խոզարկության արդյունքում։ Բնականաբար հարցաքննվել են տվյալ բնականում բնակվող անձիկ, որոնք նույնպես հերքել են իրենց տան բակ, որևէ
նմանատիպ ավտոմեքենա տեղափոխելու հանգամանքը, ինչը քրեական գործի նախաքննության ընթացքում հերքվել եւ չի հաստատվել։ Կատարված նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 178 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով, այն է խաբեությամբ եւ վստահությունը չարաշահելով ուրիշի գույքը հափշտակելը։ Նշված քրեական գործով նախաքննությունը ավարտվել է եւ այն ուղարկվել է Արմավիրի մարզի դատախազություն, այն հաստատելու դատարան ուղարկելու նպատակով։ Քրեական գործի շրջանակներում որոշում է կայացվել անհայտ անձի կողմից խաբեությամբ կամ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքը խոշոր չափերով հափշտակություն կատարելու դիտավորության համար քրեական գործից մասն անջատել եւ այլ վարույթում առանձնացնել, որի նախաքննությունը դեռևս շարունակվում է։ Ոստիկանության Մալաթիայի եւ Երևան քաղաքի վարչության ծառայեկիցների ջանքերով բացահայտվել է հերթական խոշոր հափշտակության միջադեպը։ Գործով կա արդեն ձերբակալված մեկ անձ։ Փաստի առթիվ նյութերը նախապատրաստվել եւ փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Մալաթիա Սեբաստիա բաժին, որտեղ հարուցվել է նաեւ քրեական գործ։ Մանրամասները ներկայացնում են ոստիկանության Մալաթիայի բաժնից։ Տունը, իդեպ, որտեղից կատարվել է գողությունը, մեր տեղեկություններով պատկանում է հաղորդավար Ավետ Բարսեղյանի աներոջը։ Հափշտակել են ինչպես ոսկյա իրեր, այնպես էլ խոշոր չափի գումար տուժողին պատճառելով ընդհանուր առմամբ մոտ $100,000 նյութական վնաս։ Ահազանգը հնչել է ապրիլի 12-ին ժամը 23:35-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն։ Ահազանգողը եղել է հենց տանտերը։ Քաղաքացի Աբրահամ Քաթաբյանը հաղորդում է տվել այն մասին, որ տան պատուհանից անհայտ անձը կամ անձիկ մուտք են գործել իր բնակարան եւ կատարել գողություն։ Ահազանգից րոպեներ անց դեպքի վայր են մեկնել ոստիկանության Մալաթիայի բաժնի աշխատակիցները։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Մալաթիա Սեբաստիա համայնքի բնակիչ Ս.Բ.-ն։ Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելով ոստիկանության աշխատակիցներին հաջողվել է պարզել, որ հիշյալ անձը նախկինում նման արարքի համար եղել է դատապարտված, ով Երևան քաղաքի բնակիչ է։ Ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումների արդյունքում իրավապահներին հաջողվել է նաև նրան հայտնաբերել եւ գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության Մալաթիայի բաժին։ Մայիսի 1-ին ժամը 21:40-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժանմունքի եւ ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների հետ համատեղ նշված գողությունը կատարելու կասկածանքով Երևան քաղաքի Աճարյան փողոցի 34 հասցեի մոտից ոստիկանության Մալաթիայի բաժին է բերման ենթարկվել Ս.Բ.-ն։ Ոստիկանության Մալաթիայի բաժնում փաստի առթիվ արդեն նյութերը նախապատրաստվել եւ փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Մալաթիա Սեբաստիա բաժին, որտեղ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Քաղաքացի ձերբակալվել է։ Ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, իսկ այս պահին նախաքննությունը դեռևս շարունակվում է։ Ավարտվել է 2020 թվականի հունվարի 23-ին Էրեբունի պլազայում կրակոցների գործով հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հիշեցնենք, որ 2020 թվականի հունվարի 23-ին Արարատի մարզի բնակիչ Արթուր Թորոսյանը ներխուժել էր Էրեբունի պլազա եւ կրակոցներ արձակել, պահանջելով հանդիպել Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի, ապա նաեւ Սեթրակ Քոչարյանի հետ։ Նրա հետ բանակցություններ էր վարել անձամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Արման Սարգսյանը, ինչի արդյունքում նա հանձնել էր զենքը, ապա վնասազերծվել։ Նախաքննությամբ պարզվել եւ հիմնավորվել է, որ հիշյալ անձը տառապում է շիզոֆրենիա հիվանդությամբ, ինչը ենթադրում է քրեական պատասխանատվությունից ազատում։ Թեև այս գործում մի այլ հետաքրքիր դրվագ կա։ Նույն անձը դեպքից շաբաթներ առաջ հոգեկան առողջության վերաբերյալ դրական եզրակացությամբ թուղթ է ստացել, ինչի արդյունքում էլ ձեռք է բերել, որ սորդական հրացան։ Այս եւ այլ մանրամասներին անդրադարձել է լրագրող Արմինե Եփրեմյանը։ 2020 թվականի հունվարի 23-ին Էրեբունի պլազայում կրակոցների գործով հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Կասկածյալը ճանաչվել անմեղ սունակ։ Իրականացված նախաքննությամբ պարզվել է, որ Արթուր Թորոսյանը զենքը ձեռք է բերել ապօրինի։ Հիշեցնենք, որ 2020 թվականի հունվարի 23-ին ժամը 14:40-ի սահմաններում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել այն մասին, որ անհայտ անձը զենքով մուտք է գործել Երևանի Էրեբունի պլազայում գործող բիզնես կենտրոն, որտեղ կրակոցներ է արձակել եւ քաղաքացիներին պատանդ վերցրել ու պահել։ Անմիջապես դեպքի վայր մեկնած քննչական խումբը պարզել է, որ տվյալ անձը հանդիսանում է Արարատի մարզի բնակիչ Արթուր Թորոսյանը։ Ահազանգերի կապակցությամբ նախապատրաստված նյութերով պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի բնակիչներից մեկը, մասնավորապես Արթուր Թորոսյանը, զինված 2020 թվականի հունվարի 23-ին
մուտք է գործել Երևան քաղաքի Վազգեն Սարգսյան 26/1 հասցեում գտնվող Էրեբունի Պլազա ՍՊ ընկերությանը պատկանող բազմաֆունկցիոնալ բիզնես կենտրոն։ Այնտեղ կրակոցներ արձակել ընկերությանը պատկանող գույքերի ուղղությամբ, այնուհետև պատանդ վերցրել եւ պահել քաղաքացիների, պահանջելով հանդիպում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարի հետ եւ իր հանցավոր արարքները կատարելու ընթացքում քաղաքացիների կյանքի եւ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրել։ Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի կողմից կատարված միջոցառումների արդյունքում քաղաքացին զենքը վայր է դրել եւ հանձնվել իրավապահներին, որից հետո նույն օրը բերման էր ենթարկվել ոստիկանության համապատասխան բաժին, որտեղից էլ ներկայացվել էր նաեւ նախաքննական մարմնին։ Նույն օրը դեպքի արդիվ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում հարուցվել էր քրեական գործ, քրեական օրենսգրքի 218-րդ հոդվածի 2-րդ մասի, 2-րդ, 3-րդ եւ 7-րդ, ինչպես նաեւ 235-րդ հոդվածի առաջին մասի եւ 185-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով, որի շրջանակներում Արթուր Թորոսյանը նույն օրը ձերբակալվել էր եւ նրան մեղադրանք էր առաջադրվել։ Առաջադրված մեղադրանքում Արթուր Թորոսյանն իրեն մեղավոր չի ճանաչել եւ ցուցմունքներ է տվել, որ վերոհիշյալ հանցավոր օրենքները կատարել է այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի կողմից իրեն տևական ժամանակ ծրագրավորել են եւ հերրակա կարգով կառավարել իր վարքն ու գործողությունները։ Իսկ այդ հանցավոր օրենքները կատարել է նշված գործողություններից ազատվելու եւ իրեն հերրակա կարգով կառավարումը դադարեցնելու նպատակով։ Ըստ էության վարույթն իրականացնող մարմնի կողմից Արթուր Թորոսյանի տրված ցուցմունքները համադրելով քրեական գործով ձեռք բերված այլ փաստական տվյալների հետ, այդ թվում նաև մեղադրյալի կողմից դեռևս նախորդ տարվա կեսերից օգտագործվող սոցիալական կայքերի զննությամբ ձեռք բերված փաստական տվյալների հետ, նախաքննական մարմինը որոշում է կայացրել մեղադրյալի նկատմամբ ստացիոնար դատահոգեբուժական եւ դատահոգեբանական համալիր փորձաքննություն նշանակելու մասին։ Փորձաքննության եզրակացությամբ արձանագրվել է, որ մեղադրյալը տառապել եւ տառապում է շիզոֆրենիա պարանոիկ ձև հոգեկան հիվանդությամբ, իսկ վերոհիշյալ արարքները կատարելիս գտնվել է նշված հիվանդության հիվանդագին վիճակում եւ զրկված է եղել իր գործողությունների վտանգավորությունը հասկանալու կարողությունից։ Արարքները կատարել է ցնորազառանցական մտքերի եւ գաղափարների ազդեցության տակ, ինչը զրկել եւ զրկում է նրան իր հանցավոր օրենքները գիտակցելու եւ դրանց հաշիվ տալու հնարավորությունից։ Մեղադրյալը փորձաքննության եզրակացության վերոհիշյալ օրենքների կատարման նկատմամբ ճանաչվել է անմեղսունակ, նաեւ արձանագրվել է, որ նա կարիք ունի հարկադիր բուժման հատուկ հսկողության հոգեբուժական հիվանդանոցի պայմաններում։ Ըստ էության արձանագրվել է նաեւ մեղադրյալը իր վարքագծով ներկայումս նաեւ սոցիալապես վտանգ է ներկայացնում ինչպես իր, այնպես էլ շրջապատի նկատմամբ։ Փորձաքննության եզրակացությունը ստանալուց անմիջապես հետո քրեական վարույթն իրականացնող մարմնի կողմից որոշում է կայացվել վերջինիս նկատմամբ կիրառել բժշկական բնույթի հարկադրանքի միջոց։ Եվ հաշվի առնելով, որ մինչ այդ Արթուր Թորոսյանի նկատմամբ խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը, միջնորդություն է ներկայացվել գործը հսկող դատախազին մեղադրյալի նկատմամբ ընտրված խափանման միջոցը փոփոխելու վերաբերյալ։ Նախաքննական մարմնի կողմից կայացված որոշումների արդյունքում Արթուր Թորոսյանը տեղափոխվել է հոգեբուժական հիվանդանոց եւ ներկայումս էլ պահվում է այնտեղ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում արդեն 2020 թվականի ապրիլի 28-ին որոշում է կայացվել գործով վարույթը ավարտելու եւ բժշկական բնույթի հարկադրական միջոցներ կիրառելու համար գործը դատարան ուղարկելու մասին։ Նախաքննության ընթացքում պարզվել է նաեւ, որ Արթուր Թորոսյանը որսորդական ողորկափոխ հրազենը, որով եւ արձակել էր կրակոցները, ձեռք է բերել որոշակի խախտումներով։ Մասնավորապես իրականացված քննչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ դեռևս 2019 թվականի դեկտեմբերի վերջերին մեղադրյալը դիմել է Արտաշատի բժշկական կենտրոնին կից պոլիկլինիկա, որտեղից էլ ստացել է որսորդական հրազեն ձեռք բերելու խոչընդոտող հիվանդությունների վերաբերյալ համապատասխան փաստաթուղթը դրական եզրակացություններով։ Նախաքննական մարմնի կողմից սա դիտարկվում է մասնագիտական կոպիտ խախտում, ինչը վտանգել է ոչ միայն Արթուր Թորոսյանի, այլ նաև քաղաքացիների անվտանգությունը։ Հոգեկան հիվանդությամբ տառապելու հանգամանքը ըստ էության անտեսվել է պոլիկլինիկայի բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող անձանց կողմից, ընդ որում այդ անձանց քանակը եղել է տարբեր բնակավարի շուրջ 6 մասնագետներ եւ տրվել դրական եզրակացություն նման հիվանդությունների բացակայության վերաբերյալ։ Սա վարույթն իրականացնող մարմինը գնահատել է որպես հանցագործություն ծնող պայմաններ եւ հաշվի առնելով, որ բժշկական կենտրոնի որոշ աշխատակիցների կողմից թույլ տված անուշադրության եւ անփույթ աշխատանքի հետևանքով անձին տրվել է որսորդական ողորկափոխ հրազեն ձեռք բերելու թույլտվություն, հետագայում դա նպաստել նաև հանցագործության կատարմանը։ Ուստի նախաքննության ընթացքում վարույթն իրականացնող մարմնի կողմից գրավոր միջնորդագիր է ներկայացվել Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետին, քննարկելու Արտաշատի բժշկական կենտրոն ՓԲ ընկերության պոլիկլինիկայի որոշ աշխատակիցների արարքում կարգապահական պատասխանատվության հարցը,
Նաև առանձին ուշադրություն է դարձվել որոշ աշխատակիցների հետագա պաշտոնավարության նպատակահարմարության հարցին։ Ինչպես նշեցինք, անմեղ սունակ ճանաչված անձը դեպքից շաբաթներ առաջ բժշկական հետազոտություններ անցել Արտաշատ բժշկական կենտրոնում եւ ստացել տեղեկանք, որի համաձայն ինքը առողջ է եւ կարող է զենք ձեռք բերել։ Այս առումով փաստաբանը նշում է, թե ինչ հանգամանքներում են բուժհաստատությունում նրան առողջ համարել դեռևս պարզ չէ։ Ուրեմն համաձայն գործում եղած նյութերի դեպքից մոտ 1 շաբաթ առաջ վերջինս համապատասխան բուժ հիմնարկությունից ստացել է տեղեկանք, որ որևէ հոգեկան հիվանդությամբ չի տառապում, դրա հիման վրա իրեն թույլտվություն են տվել զենք ձեռք բերելու համար։ Թե ինչ հանգամանքներում է վերջինը ստացել է տեղեկանքը, դրա կապակցությամբ վարույթն իրականացնող մարմինը համապատասխան միջնորդագիր է ներկայացրել նշված բուժ հաստատություն, որպեսզի վերջիներիցս պարզաբանումներ է պահանջել, թե ինչ հանգամանքներում է վերջինիս տրվել այդ տեղեկանքը, այն մասին, որ վերջինս որևէ հոգեկան հիվանդությամբ չի տառապում, այնինչ համաձայն հոգեբանական եզրակացության վերջինս տառապել է եւ տառապում է հոգեկան հիվանդությամբ։ Կապ հաստատեցինք Արտաշատ բժշկական կենտրոնի տնօրեն Հայկ Համբարձումյանի հետ հասկանալու համար, թե ինչ հիմնավորմամբ են բժշկական կենտրոնից Արթուր Թորոսյանին առողջ լինելու մասին տեղեկանք տվել։ Տնօրենը նշեց, մեկամսյա ժամկետ ունեն բժշկական խորհրդին հրավիրելու եւ կատարվածը հասկանալու համար։ Ես ձեզ ուրեմն պետք է փոխանցեմ մեր իրավաբանի հեռախոսի համարը, եթե ձեր հաղորդաշարներ ծնվել է այդ ֆորմատով։ Մենք արդեն ստացել ենք իրագործի առնչությամբ փաթեթ եւ բժշկական խորհրդի նիստ պիտի հրավիրենք եւ համապատասխան ընթացք տանք։ Այսքանից ավել բան չեմ կարող ասել։ Շատ լավ, այսինքն այո, մենք ստացել ենք այդ վերահանգը ուղղված մարզպետին, մեկամսյա ժամկետ ունենք, որպեսզի հրավիրենք բժշկական խորհրդի նիստ եւ հանգամանքներով հասկանալով մենք որոշում կայացնենք։ Ինչ ենք որոշում խորհրդի կազմում, ոնց է դա եղել մանրամասները եւ ես կարծում եմ, որ զենքի թույլտվությունը առհասարակ արտահիվանդանոցային գործառույթն է, որը իրականացնում է մեր պոլիկլինիկա։ Մեկամսյա ժամկետում բժշկական խորհրդի նիստ եւ նիստի կազմում կդնենք քննարկման եւ որոշում կկայացնենք։ Ազատում ենք աշխատանքից, պատժում ենք այդ բժշկին, ինչ ենք անում, խորհրդի կազմում կորոշվի։ Համոզված եղեք, որ օբյեկտիվ կլինի ամեն ինչ։ Մենք դեռ մեկամսյա ժամկետ ունենք այդ հարցին անդրադառնալու համար։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետությունում կան բազմաթիվ հասարակական կազմակերպություններ հայ որսորդների եւ ձկնորսների միություն անվամբ։ Կապ հաստատեցինք դրանցից մեկի նախագահ Տարոն Բրսոյանի հետ։ Հասկանալու համար, թե ինչպիսին է առհասարակ որսորդների միության անդամ դառնալու ընթացակարգը եւ ինչպես է քաղաքացին կարողացել անդամակցության տոմս ձեռք բերել հենց որսորդական խանութից։ Որսորդ միությունները իրենք հասարակական կազմակերպություններ են, ամեն մեկը ունի իր կանոնադրությունը։ Օրինակ մեզ մոտ գրանցվելու համար գալիս են, լրացում են դիմում, որ ուզում են գրանցեն։ Լրացում են որս մինիմում, այնտեղ հարցաշար տված որսորդության հետ կապված, անվտանգության հետ կապված։ Դրանից հետո գրանցումը լինում է։ Ստանում են վկայական, երբ որ այդ քննությունը եւ դիմումը հանձնում են։ Դրանից հետո կարող են իրենք զենք նույնիսկ չձեռք բերեն կամ ձեռք բերեն, դա քաղաքացու խնդիրն է, ու քաղաքացին կարող մի քանի հասարակական կազմակերպության անդամ լինել։ Պարտավորեցնող ոչ մի բան չկա, իրենք հասարակական կազմակերպություններ են։ Անդրադառնալով բժշկական կենտրոնից առողջ լինելը հավաստող փաստաթղթի առկայությամբ անմեղ սունակ անձի որսորդների միության անդամ դառնալուն փաստաբանը նշեց, որ իր վստահորդը չի հանդիսանում որսորդ միության անդամ։ Որսորդ միության անդամ չի եղել, որսորդ միության անդամատոմսը ինքը ձեռք է բերել հենց որսորդական խանութում զենքը ձեռք բերելիս։ Իրեն տրվել են որսորդ միության անդամատոմս, նոր դրա վրա թույլատրել են զենք ձեռք բերել։ Նկատենք, որ դեպքից օրեր անց շրջանառության մեջ դրվեցին տեղեկություններ, թե Արթուր Թորոսյանը կրակոցներն արձակել է քաղաքական դրդապատճառներից ելնելով։ Վարկածներին շրջանառվում նաև, թե Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը գումար էր պարտք նրան։ Քրեական գործի նախաքննությամբ պարզվել է սակայն, որ Արթուր Թորոսյանի մոտ հոգեկան շեղումներ նկատվել են դեռևս 2019 թվականի սեպտեմբեր ամսից, իսկ հիվանդությունն արձանագրվել էր ստացիոնար բուժման ընթացքում, արդեն հոգեբուժարանում ստացիոնար բուժում ստանալու ընթացքում։ Հիշեցնենք նաև, որ Արթուր Թորոսյանը ծառայել էր
խաղաղապահ ուժերում, ինչպես նաև Բերկուտ անվտանգության ծառայությունում։ Քրեական գործի նախաքննության ընթացքում Արթուր Տորոսյանի կատարած արարքներին հանցակցելու կամ նրան նմանատիպ հանցագործությունների կատարմանը դրդելու, օժանդակելու կամ կազմակերպելու վերաբերյալ տվյալներ չեն ստացվել եւ ըստ էության կատարված նախաքննությամբ դա հերքվել է։ Արձանագրվել է վարույթն իրականացնող մարմնի կողմից եւ դա արձանագրված է նաեւ քրեական գործի նյութերում, որ Արթուր Տորոսյանը վերոյալ հանցավոր արարքները կատարելիս գտնվել է հոգեկան հիվանդության վիճակում եւ իր արարքները կատարել է հենց այդ հոգեկան հիվանդության ազդեցության տակ։ Իսկ այլ հանգամանքներ քրեական գործով, որոնք կարող էին Արթուր Տորոսյանին դրդել կամ օժանդակել կամ կազմակերպել եւ դրանց ուղղությամբ ձեռք բերված տվյալներ պարզապես վարույթն իրականացնող մարմինը չի ստացել։ Ընդհանուր առմամբ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռնարկել են մեծածավալ քննչական եւ դատավարական գործողություններ, կատարվել հնարավոր բոլոր քննչական եւ դատավարական գործողությունները, սակայն ձեր նշած հարցերի վերաբերյալ, ձեր նշած հանգամանքների վերաբերյալ տվյալներ չեն ստացվել եւ ըստ էության դրանք հերքվել են։ Սին դեպքով բժշկական խորհրդի նիստին կլինենք հետևողական եւ կանդրադառնանք մեր առաջիկա հաղորդումներում։ Այս պահին շաբաթվա ընթացքում արձանագրված ամենաողբերգական դեպքից հոր եւ երկու մանկահասակ երեխաների մահվան դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Հիշեցնեմ, որ 2020 թվականի մայիսի 5-ին ժամը 7:30-ին անհայտ քաղաքացու ահազանգ է ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի հարավ-արևմտյան B2 թաղամասի 91 շենքի բակում 3 մարդ ընկած է գետնին, որոնցից 2-ը երեխաներ են։ Մեկնած քննչական օպերատիվ խումբը շենքի բակում հայտնաբերել է տղամարդու եւ մանկահասակ երեխաների դիեր։ Պարզվել է, որ նշված շենքի բակում հայտնաբերված անձանցից մեկը նույն շենքի բնակիչ է, ծնված 1980 թվականին, իսկ մանկահասակ երեխաները վերջինիս երեխաներն էին։ Դեպքի առթիվ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քննչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, այսինքն սպանության եւ 110-րդ հոդվածի առաջին մասով այն է ինքնասպանության հասցնելը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ տղամարդու նախկին կինը եւ երեխաները, տղան ծնված 2013 թվականին, իսկ աղջիկը ծնված 2015 թվականին հյուրընկալվել են նշված հասցեում։ Նախնական տվյալների համաձայն երեխաների հայրը տան պատուհանից շենքի 9-րդ հարկից դուրս է նետել սկզբում տղային, իսկ հետո աղջիկ երեխային գրկած ինքն է նետվել։ Այս օրերի ընթացքում կատարվել են բազմաթիվ անհետաձգելի քննչական եւ դատավարական գործողություններ, այդ թվում դեպքի վայրի զննություն, վերցվել են փորձանմուշներ, հարձակվել 2 տասնյակից ավել անձիկ, նշանակվել են դիակների դատաբժշկական փորձաքննություններ, առաջ քաշվել մի շարք վարկածներ։ Ցավոք, մեր հասարակությունը նման պահերին նույնպես զերծ չի մնում իր սեփական վարկածներն առաջ քաշելուց ու սկսվում է քննարկումների եւ որ ամենակարևորն է քննադատությունների հորձանուտն ուղված ամենախոցելի իրավիճակում հայտնված անձի, սպանված երեխաների մորուղությամբ։ Հենց այստեղ է որ պետք է ասել սթափվեք մարդիկ։ Դուրս եկեք սոցցանցային խաբուսիկ եւ ճղճիմ տիրույթից եւ փորձեք մարդ մնալ։ Փորձեք վերջի վերջը սովորել ընկածին բարձրացնել, տուժողին օգնել, չքարկոծել, քանի որ առաջին քարը պետք է վերցնի նա ով անմեղ է, իսկ այդպիսիք չկան, քանի որ բոլորս էլ մարդ ենք ուստի եւ սխալական։ Մարդու ընտանեկան ողբերգությունն օգտագործելով, մահացած երեխաների լուսանկարներ տարածելով, լայքեր հավաքելը կամ դիտումներ ապահովելն անթույլատրելի է։ Մի Պարման Թաթոյանն անդրադարձել է այս խնդրին եւ նշել, որ նման քայլերի արդյունքում ցավ եւ տառապանք ենք պատճառում այդ ընտանիքներին։ Ավելին, այդ կերպ հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի համացանցում հայտնված լուսանկարները մշտապես ուղեկցեն մարդկանց իրենց ողջ կյանքում, դրանից բխող բոլոր բացասական հետևանքներով։ Այս գործով քննությունը դեռ շարունակվում է։ Ընթացիկ տվյալները կներկայացնենք առաջիկա շաբաթների ընթացքում։ Իսկ այսօր այսքանը։ Հիշեցնեմ, որ մեզ հետ կապ հաստատելու համար կարող եք զանգ տալ նշված հեռախոսահամարին կամ գրել ինչպես մեր Facebook-յան էջին, այնպես էլ ձեր էկրաններին ներկայացվող մեյլին։ Մենք միշտ պատրաստ ենք շարժվելու հանցանքի հետքով։